Ես ասել եմ, որ մենք բոլոր սցենաներին պատրաստ ենք, բրազիլիացիներով առանց մենք աշխատանք ենք կատարել վերջի այս 5-6 տարում, որպեսզի նաև այդ խնդրահարույց հարցերը չլինեն։ Իրանք էլ մեր ընտանիքի անդամներն են դարձել, ոնց որ ես չեմ ուզում իրանց առանձնացնել, որովհետև կարող է եթե չլինեին իրանք, չլիներ այս հաջողությունները, որովհետև իրանցից այս տղաները շատ բան են սովորել, իրանց նույնպես շնորհակալ ենք, բայց այսօր շնորհակալ եմ իմ տղաներին, ովքեր հավատացին, ովքեր եկան մեր հետևից և հասան այս հաջողությանը։ Նաև ուզում եմ այսօր շնորհակալություն հայտնել ֆեդերացիայի ղեկավարությանը, հանձինս Մելիքբեկյան Արմենին, ով հավատաց նաև իմ ծրագրին, որի ֆեդերացիայի նախագահի դառնալուց հետո մեր ֆուտզալը սկսեց լայն քայլերով գնալ առաջ։ Նախկինում մենք ուղղակի գոյատևել ենք։ Էլի եմ ասում, այդ ամեն ինչը, երբ որ ղեկավարի կողմից այդ հավատը զգում ես, անկախ քեզնից դու էլ ցանկությունդ ավելանում է, որ աշխատես, ու էլի շնորհակալություն տղաներին, շնորհակալություն մեր երկրպագուներին։ Այս հավաքականից շատ լավ բաներ պետք է սպասենք, որովհետև մենք այնտեղ չենք գնալու ուղղակի նվեր դառնանք ուրիշ հավաքականների հետ։ Այսօր մենք հաղթել ենք Եվրոպայի երկրորդ, իսկ աշխարհի երրորդ հավաքականին, իսկ դա մեծ բանի մասին է վկայում, որ մենք ներուժ ունենք ու մինչև այդ ավելի ու ավելի առաջ կգնանք, ես ձեզ խոստանում եմ։